Տաթև բարի երեկո, այո, մենք հիմա գտնվում ենք 6-16 ընտրատեղամասում, այնտեղակայված է Աջափնյակ վարչական շրջանում եւ այստեղ այո, ավարտվել է ձայների հաշվարկի գործընթաց, ունենք նախնական տվյալներ, որոնք որ ես կարող եմ ներկայացնել, նշեմ, որ ի սկզբանե այստեղ ընտրություններին մասնակցելու հնարավորություն ունեն 1400-ից ավելի քաղաքացի եւ ստայն տվյալները, որոնք որ մեզ տրամադրեց հանձնաժողովի նախագահը, 799 քաղաքացի այստեղ կատարել է իր քաղաքացիական պարտքը եւ նշեմ, ներկայացնեմ նախնական տվյալները, այստեղ առաջատարը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է 360 քվեով, երկրորդ հորիզոնականում Հայաստան Դաշինքն է 216 ձայն ստացել այս քաղաքական ուժը եւ երրորդ տեղում պատիվ ունեմ Դաշինքն է 64 ձայնով։ Այնուհետև գալիս է հանրապետություն կուսակցությունը 30 քվե ստացել այս ընտրատեղամասում եւ ես հիմա հերթով կներկայացնեմ բոլոր ուժերի տվյալները։ Պարգավաճ Հայաստան կուսակցությունը ստացել է 8 ձայն, Հայ ազգային կոնգրեսը 14, Շիրինյան Բաբաջանյան Դաշինքը 20, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը ընդամենը 3, Հայոց հայրենիք կուսակցությունը 11, Ազատական կուսակցությունը 11, Լուսավոր Հայաստանը ստացել է 9 ձայն, Մեր տունը Հայաստանն է 13 ձայն, Ազատ հայրենիք Դաշինքը 2, Քաղաքացու որոշումը նույնպես 2 ձայն է ստացել, Ինքնիշխան Հայաստան կուսակցությունը 3 ձայն, Ազգային ժողովրդական Բևերը 10, Հայաստանի Եվրոպական կուսակցությունը ընդամենը 1 ձայն, Հարթար Հայաստան կուսակցությունը 2 ձայն, Ազատություն կուսակցությունը 2, Վերել կուսակցությունը 2, Միասնական հայրենիք կուսակցությունը 1, Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը 2, 5165 կուսակցությունը 9, Համահայկական ազգային պետական կուսակցությունը եւ ազգային օրակարգ կուսակցությունը ընդհանրապես ձայներ չեն ստացել այս ընտրատեղամասում եւ 4 քվեատերտիկ ճանաչվել է անվավեր։ Ես եւս մեկ անգամ ընդգծեմ, որ սրանք նախնական տվյալներն են, քանի որ վերջնական արդյունքը կամփոփի կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ այդ կառույցն է կհրապարակել վերջնական։